Բարի երեկո, հարգելի ռուստատիտող, երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի փաստաբանական թիմից Արամ Օրբելյանի հետ։ Բարձր սպան Օրբելյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, եւ այսպես համանդրական դատարանը միաձայն հակասամանդրական ճանաչեց օրեր առաջ 300.1 հոդվածը, որով մեղադրանք է առաջադրվել Ռոբերտ Քոչյանին եւ մյուսներին, եւ այսօր սպասվում էր, որ դիկին Աննա Դանիբեկյանը պետք է դադարեցնի քրեական հետապնդումը այդ հոդվածի մասով, բայց դիկին Դանիբեկյանը որոշեց հետաձգել նիստը, դատախազները առհասարակ չէին ներկայացրել, նրանք պարզվում է ժամանակ են խնդրել ծավալուն միջնորդություն ներկայացնելու համար, հաջորդ նիստը նշանակված է ապրիլի 2-ին, նախ սահմանադրական դատանի որոշման մասով ձեր արձագանքը և դիկին Դանիբեկյանի պահվածքը այսօր կարծես հուսահատեցրել է բոլորիդ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար, ուրախ եմ, որ կա հնարավորություն այս զարգացումները քննարկել ընկերների հետ։ Բաժանենք հարցը երկու մասի, այս կզբում սահմանադրական դատարանին, հետո կանդրադառնանք այսօրվա դատական նիստի գործընթացներին և ակնկալիքներին։ Սահմանադրական դատարանը արձանագրեց մի հատ պարզման, որ մենք ասում էինք դեռևս 18 թվականի ամառվանից, եթե հիշեք, իմաստնակցությամբ ամենաառաջին ասուլիսի ժամանակ, հենց որ տեղի ունեցավ նախագահի կալանքից անմիջապես հետո, մենք քննարկում ենք, ինչ է առաջադրված մեղադրանք, որ ասում են, պարզ չի, չեն կարողանում հասկանալ, կարդում ենք, չենք ընկալում, ինչ է գրված։ Ոչ միայն մեղադրանքի ձևակերպումը պարզ չէր, ինչ էր մեղսագրվում, հոդվածն էլ պարզ չէր, որտեղ հոդվածը, որ պարզ է լինում, տեքստը փորձում ես դրա շրջանակներում դիտարկել, երբ որ տեքստը պարզ է լինում, փորձում ես հոդվածը ինչ-որ դրա շրջանակներում դիտարկել։ Եվ ամենասկզբից միջ բարձրաձայնել ենք խնդիրը, որ կա մի քանի հատ սահմանադրականության խնդիրներ, մեկը դա հետադարձ ուժի խնդիրներ, սահմանադրական դատարանը ըստ էության հետադարձ ուժին չի անդրադարձել, կամ անդրադարձել է, նկարագրել է, ասել է ինչպես պետք է քննարկեն, բայց դրանով որոշում չի կայացրել, որովհետև դիտարկել է մասնակիորեն կիրառման դաշտում, մասնակիորեն ըստ էության ոչ որոշակի հոդվածը հետադարձ ուժ ունի, թե չէ, մի քիչ դժվար է գնահատել, այս կարծում եմ միջև վերջ վերջնական արդյունք չի ասել, բայց նաև բարձրացրել ենք հաջորդ խնդիրը, ասել ենք հոդվածի ձևակերպումը որոշակի չէ, մի շարք արգումենտներ ենք վերել։ Եվ այս գործը բավականին երկար քնվեց, արգումենտներից մեկ այն էր, որ փաստացի վերացնել և իրավական համակարգում գործողության դադարեցնել, ինչ էլ որ սրանք նշանակեին, իրանք իրարից տարբերվում են, և սահմանադրական դատարանը արձանագրեց, այսպես կոչված դե յուրե և դե ֆակտո կոնցեպտները միաժամանակ մի նախարարության մեջ իրանք իրար չեն բռնում, փաստացի վերացնելը չի ենթադրում իրավական համակարգում վերացնել, իրավական համակարգում վերացնելը չի ենթադրում փաստացի և ընդհանուր առմամբ այս խնդիրը։ Երկրորդ խնդիրը, որը բարձրաձայնել ենք, հղումն էր սահմանադրության հոդվածներին, այսինքն սահմանադրության 1, 2, 3, 4, 5 և 6-1 հոդվածներ, ինքնին առաջին երկու հոդվածը եղել էր անփոխարինելի, հիմա առաջին երեք հոդվածը, բայց բուն տեքստի չփոփոխելը դեռևս չի նշանակում պարունակության չփոփոխել, իսկ 4-րդ, 5-րդ և 6-րդ հոդվածի առաջին մասերը ընդհանրապես փոփոխվել էին, փոփոխվել էր ընդհանրապես պարունակությունը, այսինքն եթե մենք դիտարկենք այն հոդվածը, որ ասում էր իշխանության տարանջատում, ապա այն կառուցակարգը, որ արձանագրված էր 2005 թվականի սահմանադրության իշխանությունների տարանջատման մոդելում, և այն կառուցակարգը, որ արձանագրված է 15 թվականի մոդելում, իրարից տարբերվում են, այսինքն մի շարք խնդիրներ սահմանադրական դատարանը արձանագրել է, սահմանադրական դատարանը արձանագրել է հիմք ընդունելով իր նախկին որոշումները, հիմք ընդունելով մարդու իրավունքների եվրոպական դատարանի 16-րդ արձանագրության հիման վրա տրված կարծիքը, արձանագրել է հիմք ընդունելով Վենետիկի հանձնաժողովի կարծիքը, կողմերի դիրքորոշումները, այսինքն ամբողջը նկարագրված է, և ակնհայտորեն սահմանադրական դատարանը եկավ այն եզրահանգման, ինչի մասին մենք խոսում ենք մոտավորապես 2.5 տարի, որ այս հոդվածը չի համապատասխանում որոշակիության ստանդարտին, իսկ քանի որ ինքը չի համապատասխանում որոշակիության ստանդարտին, մեր սահմանադրության մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի իմաստով չկային։ Ես հիշում եմ, հենց ՀԿՑ-ն առաջին հաղորդագրությունը տարածեց գեղարվեստական զեղումներով, հիշում եք այդ հաղորդագրությունը, շատերը զարմացած էին, շատ վաստակաշատ իրավաբաններ, և չէին կարողանում հասկանալ, թե ինչպես է հնարավոր հենց այս հոդվածով գործը հարուցել։ Հաստոյն մնաց, ես 3 տարվա ընթացքում մնաց 537 օր անազատության մեջ գտնվելը Քոչյանը։ Նայեք, հետևյալն է խնդիրը, երբ որ 2000
9 թվականին օրենքը փոփոխվել է, օրենքը հենց փոփոխվել է նրա համար, որ այն 7 չդատվի 300 հոդվածով։ Նրա համար, որ Նիկոլ Փաշինյանը չդատվի 300 հոդվածով, որովհետև համարել են, որ նախկին 300 հոդվածը ինքնին պրոբլեմատիկ է, եւ համապատասխանաբար փոփոխություն անելու առաջնային կետը եղել է, որ այո, մենք ուզում ենք ինչ-որ համերաշխություն, կան մեղավորներ, կան մարդիկ, ովքեր մեղավոր են մարտի 1-ի դեպքերի համար, դրանց մի մասը դատվել են 225 հոդվածով, դա այսպես կոչված զանգվածային անկարգություններ կազմակերպել հրահրել, որի արդյունքում առողջական վնասի հասցվել, կան մարդիկ, ովքեր դատվել են առանձին հոդվածներով կախված կողոպուտ, կողություն, ոստիկանի կյանքին առողջության վնաս հասցնել եւ այլն։ Մի շարք այլ 100-ից ավել գործեր կան, ասենց ասենք, որոնք ընվել են։ Հանրահայտ է 7-ի գործն, հանրահայտ է Նիկոլ Փաշինյանի գործն եւ օրենքը փոխվել է հենց նրա համար, որպեսզի այս անձինք չպատասխանատվության չի ենթարկվեն 300 հոդվածի համար, իշխանության յուրացման համար։ Եվ իշխանության յուրացման հոդվածը փոփոխվել է։ Փոփոխվելու ժամանակ հեղինակներն ինքնին արդեն խոսել են, որ որոշակերության խնդիր կա 300.1 եւ 300.2 հոդվածներում։ Բայց քանի որ խնդիրը այդ ժամանակ չի եղել, ամեն գնով այսպես հոդված ունենանք, որ ինչ-որ մեկը դադվել, խնդիրը եղել ընդհակառակը, ձևափոխեն 300 հոդվածը իշխանության յուրացում, ունենանք նոր հոդված իշխանության յուրացում, որը պարզ կլինի մարդկանց համար, ինչ են ենթադրում, այն երկու կտորները ոնց կլինի, ձևակերպենք, հետո կտեսնենք ինչ կլինի։ Եվ դրա համար քննարկել են հղում անեն սահմանադրության առաջին երկու հոդվածին, սահմանադրության առաջին գլխին, սահմանադրության ինչ-որ առաջին մի քանի հոդվածներին ընտրվել է ինչ-որ մի քանակ 1-5, 6-1։ Հետո 2015 թվականի սահմանադրությունը փոխվել է եւ երրորդ հոդվածները մնացել են նույնը տեքստային առումով, բայց 4-5 եւ 6-1-ը փոխվել են։ Ընդհանուր այնտեղ եղել են նորմեր, որոնք վերացել են, դադարել են գոյություն ունենալ։ Այսինքն ունենք 2005 թվականի սահմանադրության մեջ ձևակերպում, որ սահմանադրությունը գործում է անմիջականորեն։ 15 թվականի սահմանադրության մեջ կա ընդհանրապես, որ սահմանադրության երկրորդ գլուխը կամ մարդու իրավունքներն ու ազատություններն են գործում անմիջականորեն եւ այլն։ Այսինքն տարբերություններ կան, որոնք հենց սահմանադիրն է փոփոխել, ժողովուրդը գնացել քվեարկել փոխել են։ Երբ որ մենք փորձում ենք այս փաստացի վերացնելու լույսի ներքոն այլ, ստացվում է, որ դա կարա դիտարկվի հանցագործություն, եթե ինչ որ ձև կարողանանք այս իրավական համակարգում վերացնել, փաստացի դադարեցնել, այդ ձևերը տարանջատենք։ Արդյունքում ինչ ստացվեց։ Այն ժամանակ արդեն բարձրացրել են այդ խնդիրը։ Ասել են, բայց ոչինչ, հիմա ընդունենք, քանի որ այլ խնդիր ենք լուծում։ Մեր խնդիրը ոչ թե ինչ որ այս հոդվածը քրեականացնել, որովհետև ինքնին սահմանադրական կարգը չպիտի պահպանվի այս եղանակով քրեական օրենսգրքով, այս միայն sense ընդհանրական ձևակերպումով։ Հետո կմտածենք ինչ կանենք, հա, այսինքն եւ հետագայում չեն փոփոխել, չի փոփոխել ոչ նախկին իշխանությունները, չի փոփոխել ոչ նոր իշխանությունը, երբ որ եկել են իշխանության, նոր իշխանությունները իրենք sense որոշել են, որ կա ինչ-որ սահմանադրական կարգի տապալում։ Շատ կարևոր է հաջորդ էլեմենտը՝ քրեական օրենսդրության մեջ հանցագործության անունը չպետք է լինի որոշիչը, այսինքն եթե ինչ-որ մարդի կարող ասեն, այս սա սահմանադրության կարգի տապալում է, դա դեռ որոշիչ չի, պետք է հետո տրված լինի այսպես կոչված այդ նորմի դիսպոզիցիան կամ նկարագիրը, օրինակ, հա, սպանությունը, որովհետեւ մենք չվիճենք սպանությունը ինչ է, տարբեր բաներ գրած է, այլ անձին դիտավորյալ կյանքից զրկել, սահմանումը տրված է, գողությունը, այլ անձի գույքի գաղտնի հափշտակություն, այսինքն տալիս է նկարագիրը, որպեսի դուք, ես, ցանկացած այլ քաղաքացի, եթե անհրաժեշտ է իրավաբանի օգնությամբ կարդանք, ասենք այսա չի կարելի անել։ Հիմա երբ որ կարդում են 300.1 հոդվածը, չենք հասկանում ինչ չի կարելի անել, բայց դա տխածությունն ու քնչականը որոշել են, որ չէ, ասենց ինչ որ ընդհանրական տեքստ գրել։ Ես բերել էի համեմատումը, որ երբ որ ես ինքս ասենք հայցադիմումներ ենք ներկայացնում, վարչական դատարան կրնի քաղաքացիական դատարան, եթե հայցադիմումը բավարար պարզ ու հստակ չի, ուրեմն մի բան են չի։ Որովհետև եթե դու շատ պարզ հստակ պատկերացում ունես ինչի մասին է, ինչ նորմեր ես կիրառելու, ինչ ապացույցներ ունես, շատ պարզ մեղադրանք պետք է առաջադրվի։ Պետք է մեր մոտ խնդիր չառաջանալ, այստեղ խնդիրը միայն մեր մոտ չի։ Խնդիրը առաջացել է ցանկացած մարդով, որ կարդացել է, ում որ 300.1-ով մեղադրանք են առաջադրել կամ փորձել առաջադրել, այն մարդիկ, ովքեր ինչ-որ մասնակից են եղել, չեն հասկացել ռեալ, ինչ հասա։ Իսկ չի կարա լինի դա ամբողջական, սա սահմանադրական դատարանի կտորներ։ Հիմա ձեր հարցը թե հետո անդրադառնանք Կանադայի։ Հիմա ստացվում է հոդվածը չկա, բայց կա հետապնդումը, շարունակվում է հետապնդումը եւ սպասում էր, որ Տիկին Դանիբեկյանը անմիջապես ՍԴ-ի որոշումից հետո պետք է որոշումը կայացներ հետապնդումը։ Անդրադառնանք այսօրվա նիստի գործընթացին, ուրեմն։ Հիմա
Պետգամեն օրինակին ու հետո անդրադառնում այս օրվանիստին, այսինքն սահմանադրական դատարանի որոշումից արդյունքում ստացվում է, որ սա քրեական օրենսգրքի 300 կետ 1 հոդվածը ջնջվում է, ասեն այսա ուժը կորցրեց, չկա, այսինքն այսօր գոյություն չունի 300 կետ 1 հոդված, հիմա պատկերացրեք ինչ որ մեկին, ասեն դեզ մեղադրում ենք այն բանի համար, որ դուք իրականացրել եք 300 կետ 1 հոդվածով նախատեսված առարկա, ասեն սա մեր փաստը տեսնեմ ինչ եմ արել, բացում ես օրենսգիրք, կարդում ես, չկա, կա 300, կա 300 կետ 2 300 կետ 1-ը կորել է, չկա, գոյություն չունի, ջնջվել է, ջնջվել է, հիմա ինչ եմ արել, ասում ես դեստի մյա թոդված կար, տենց կնայնք, կտեսնենք, հիմա ինչն է կարևորը, քրեական դատավարության օրենսգիրքը, որը կարգավորում է այս հարաբերությունները, ուղղակիորեն նախատեսում է հետևյալը, որ եթե դատավորը հայտնաբերում է, երկու տարբեր կտոր կա, եթե դատախազը հայտնաբերում է, քրեական հետապնդումը բացառող հանգամանք, իսկ հոդվածի բացակայությունը բերում է նրան, որ չկա հանցագործություն, իսկ հանցագործության բացակայությունը բերում է նրան, որ չի կարող լինել քրեական հետապնդում, դատախազություն, եթե հայտնաբերում է, ինքը պարտավոր է հրաժարվել այդ մասից, եւ այդ դա բավարար է, որպեսզի դատարանը այդ մասով հետապնդումը դադարեցնի, գործը կարճի, բայց ինչ են կանոնը, եթե դատախազը դա չի անում, որովհետեւ վերջի վերջո գործընթացում վերջնական որոշում ընդունող եւ օրինականության համար հետեւողը դատարանն է, առանձին մասում 35-րդ հոդվածի 5-6 մասերում կարող է 4-5-րդ մասերում նախատեսված է, եթե դատարանն է տեղեկանում քրեական հետապնդումը բացառող հանգամանքի մասին, դրան կրկին հոդվածի բացակայությունը այդպիսին է, որովհետեւ բացակայում է հանցակազմը արդյունքում, չկա ուղղակի այդ հանցագործությունը, հանցադեպ չի կարող լինել, դատարանը ինքն է պարտավոր որոշում ընդունել այդ մասով քրեական հետապնդումը դադարեցնելու մասին։ Հիմա երկու տարբեր իրարից անկախ հարցադրումներ կան այս օրվանիստի հետ կապված։ Դատախազները չեն ներկայացել, ինչը բավականին տարօրինակ է, ասենք լայն իմաստով, որովհետև դատախազը ինչ հուշեց այդ չնեկան։ Այն դատախազներն են, որոնք անդադար ասում են, մենք ձգձգում ենք, ուշացնում ենք, չեն գալիս նիստերին, ինչ որ նմանատիպի, խնդրեմ բարեկեք, բայց դեպքում քիչ են գեկել իրենք։ Դե փաստորեն չեն հասցրել միջնորդությունը պատրաստ են ծավալուն, այո։ Միջնորդությունը ծավալուն գրելու կարիք չկա, ընդամենը պետք է գրվի, իրենց պարտականությունն է, ոչ թե իրավունքը, պետք է գրվի շատ պարզ բան։ Հարգելի դատարան, սահմանադրական դատարանը ընդունել է համապատասխան որոշումը, այս որոշման ուժով 300 կետ 1 հոդվածը ճանաչվել է անվավեր եւ հակասահմանադրական կամ հակառակը հակասահմանադրական եւ անվավեր, հետեւաբար մենք հրաժարվում ենք 300 կետ 1 հոդվածով նախատեսված մեղադրանքից։ Եթե դատախազները դիտում են, կարամ ավելի մանրամասն թելադրեմ, որ իրենք հասցնեն գրեն դա, որտեղ ավել բան պետք չի, վերջում ստորագրություն եւ վերևում պետք է գրվի դիմում է ներկայացվում Երևանի կենտրոն դատարան, գործի համարը նշվի ամսաթիվ ու մուտքարվի դատարան։ Ուրիշ որևէ երկար վերլուծություն, ընթերցանություն, ինչ-որ ցիտատներ այդ որոշումից պետք չի։ Հիմա երկրորդ կտորին անդրադառնամ սահմանադրական դատարանից, այս բերեցի քրեական դատավարության 35-րդ հոդվածը, սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքը նախատեսում է սահմանադրական դատարանի առանձին գործեր քննելու ժամանակ ինչ հետևանքներ են վրա հասնում։ Ուրեմն հոդվածներից մեկում, որտեղ ասում է, երբ որ դիմում են օրենքի սահմանադրականությունը քննարկելու, կլինի նախագահ, ազգային ժողով եւ այլն, կա առանձին կետ, եթե քրեական հոդվածը, քրեական օրենսգրքի հոդվածի սահմանադրականությունը քննարկվում, ապա ու դատարանը գտնում է, որ դա հակասում է սահմանադրության, ապա այս օրենքը անվավեր է ճանաչվում ամենասկզբից։ Իսկ համարումը չի ելեղել, ոչ թե կար ինչ որ մի պահին վերացրեցինք, հետո երբ որ քննարկում է մնացած բոլոր ինստիտուտներում առանձին անհատական բողոքների դաշտում, նույնպես եւ դատարանի դիմումի դեպքում նույնպես ասում է, որ այս դրանց նկատմամբ կիրառելի է այն հոդվածը, որը գրել է, այսինքն անհատական դիմումի արդյունքում 300 կետ 1 հոդվածը գոյություն ունի 2009 թվականի մարտի 18-ից, այսինքն ինքը ի սկզբանե չի էլ ծնվել, չի եղել 2009 թվականի մարտի 18-ին, այդ հոդվածը գոյություն ունի, հետևաբար այս հոդվածով որոշակի փոփոխություն անել չանելու խնդիր չկա։ Հիմա համապատասխանաբար դատախազների չգալը նաև տարօրինակ էր այն իմաստով, որ կա 7 մեղադրող դատախազ, ճիշտ է, երկուսն են հիմա վերջին շրջանում նիստերին գալիս, բայց տարբեր ժամանակներում դեր կարող եք հետևել բոլորի ձայնագրությունները կամ տեսագրությունները, կան դատարանում առնվազն 4-ը ես կմտաբերեմ 4 տարբեր դատախազների ներկայացում, հնարավոր է, որ այն մնացած 3 հոգին են 7 թե 10 7 թե 8 դատավոր դատախազ առնվազն կացուցակով, հիմա անգից չեմ ասի, բայց առնվազն 4-ին ես կմտաբերեմ, որ եղել են տարբեր դատական նիստերին ժամանակ ներառյալ գլխավոր դատախազին, եւ այն մարդիկ, ովքեր ամեն տեղ ասում է, այ ձգձգում են, չարաշահում են ու չեն ներկայանում
կատարելու մի գործողություն, որը իրենց պարտականությունն է, այսինքն դա ոչ թե իրենց իրավունքն է, կարող են, չեն կարող, լավություն են անում, չէ՞, դա իրենց պարտականությունն է, օր առաջ հրաժարվեն այդ մեղադրանքից։ Հիմա ժամանակ են ձգում փաստորեն։ Ես չգիտեմ ինչ են անում, իրականում չգիտեմ ինչ են անում, ինչ միջնորդություն են գրում, ինչ են ուզում, մի քիչ հետո կանդրադառնանք այդ քննարկումներին, ինչ կարող է լինի, որի հետ կտրականապես համաձայն չենք, եւ մենք եւ դատախազությունը, եւ մենք եւ դատախազությունը, այսա դրան կանդրադառնանք։ Բայց հետ գալով, ուրեմն այսօրվա նիստին, հիմա, բայց դատախազի բացակայությունը միևնույն ժամանակ հիմք է, որպեսզի նիստը տեղի չունենա, դրա մասին էլ պետք է արդարացի օրեն ասեմ։ Այսինքն նիստը ակնհայտորեն չէր կարող տեղի ունենալ, ուրիշ խնդիր է, որ դատարանը պարտավոր էր կամ պարտավոր չէր, դա ասենք ասենք ձևավորել էր սովորույթ, որ փորձում է գտնել կողմերին բերել քննարկման առարկա դարձնել, հիմա դա ոնց որ թե փորձեցին ինչ-որ հեռախոսագիր ուղարկեցին դատախազներից մեկին կամ խոսեցին մեկի հետ, ասեց ես այլ նիստի եմ ու ոնց որ թե տեղ այդտեղ չշարունակվեց։ Սա դեռևս ամբողջական ինֆորմացիա չունեմ, ինձ համար մի քիչ առանց դատախազների ներկայացման որոշում կարող է կայացնել դատարեցնելու։ Այո, այսինքն նիստը չէր կարող շարունակվել, բայց նիստը պետք էլ չի այդ որոշումը կայացնելու համար։ Ավելին, նիստում մեր միջնորդությունը չի էլ կարող քննարկվել, դատարանը առանց մեր միջնորդության պարտավոր է որոշում կայացնել։ Մենք կարող ենք միջնորդել ամեն ինչ, երբ որ գտնում ենք, որ մեր իրավունքների խախտման խնդիր կա, բայց մեր միջնորդությունը, որով մենք միջնորդել ենք դատարանի սահմանադրական դատարանի որոշման հիմքով, նո արկայության փաստով, հետ դատարեցնել քրեական հետապնդումը, ավելի շատ դատարանի համար ինֆորմացիոն բնույթ ունի, եթե Տիգին Դանիբեկյանը չի ճանոթացել սահմանադրական դատարանի որոշման հետ։ Ենթադրենք, այնպես է ստացվել, որ դեր չի։ Մենք ներկայացրել ենք բոլոր պաշտպան դեր առանձին, այսինքն տարբեր մասնակիցների պաշտպանները ներկայացրել են այդ որոշումը, դրանից հետո Տիգին Դանիբեկյանին մնում է մի գործողություն, եւ ես հույս ունեմ, որ այդ գործողությունը միջալես լինելու է, այսինքն մենք ապրիլի 2-ին կամ ինչեւ այսօր 3 հրապարակվել է սահմանադրական դատարանի որոշումը, 3/6-10 քանից 6-6 կողմեր ասենք հրապարակվել է, ես 6/6 կողմերն եմ ներբեռնելու ընթերցել, մի քիչ ավելի ուշ նաև ներբեռնել եմ, ընթերցել եմ հատուկ կարծիքը պատճառաբանական մասի վերաբերյալ, բայց համընկնում է եզրահանգումներով, եւ ես կարծում եմ, որ Տիգին Դանիբեկյանը այսօր որոշում է կայացնելու հետապնդումը դադարեցնելու։ Նիկոլ Փաշինյանն ասում էր կկարդանք, կտեսնենք, կարող ենք ենթադրել, որ հավանաբար չի հասցրել կարդալ, դրանով պայմանավորված է դատախազների չներկայանալը եւ տիկնոջ որոշում չկայացնելը։ Կարող ենք տարբեր բաներ մտածել, բայց Նիկոլ Փաշինյանը կամ վարչապետի աթորը զբաղեցնող անձը կարող է մաքսիմում կարդալ եւ ծանոթանալ եւ գիտելիքներ ավելացնել։ Կտեսնենք եւ որևէ գործողություն անելու, որևէ միջամտություն անելու, որևէ իրավասություն նա չունի։ Եթե որևէ միջամտություն, որևէ քննարկում այս որոշման հետ կապված, որևէ գործընթաց իրականացվի, դա ակնհայտորեն իր լիազորությունների չարաշահում է կախված հետևանքներից քրեական հանցագործություն, որովհետեւ կրկնում եմ, գործադիր իշխանությունը սահմանադրական դատարանի որոշմանը կարող է ծանոթանալ և կատարել, ուրիշ որևէ գործառույթ այդ որոշման հետ, սահմանադրական դատարանի որոշման հետ գործադիր իշխանությունը չունի անելու, օրենսդիր իշխանությունը կարող է նաև օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ, եթե կարիք կա, օրինակ սահմանադրական կարգ տապալելու հետ կապված հանցակազմ ձևավորել, որը կունենա որոշակիություն և կհամապատասխանի ժամանակակից միջազգային պայմանական եվրոպական ստանդարտներին։ Հա, այսինքն երբ որ Բենետիկի հանձնաժողովը օրինակ դիրքորոշում էր արտահայտել, ասել էր, այո, սահմանադրական կարգ տապալել ձևակերպում չունենք, բայց տարբեր հոդվածներ կան հիմնական երկրներում, որտեղ որպես կանոն միշտ բռնություն, հակասահմանադրական եղանակ ու նմանատիպ գործընթացներ կան։ Իրականում այդ բոլորը միշտ որպես կանոն դիտարկվում է իշխանության յուրացման շրջանակներում։ Մի բան, ինչ եղել է 2008 թվականի Հայաստանի 300 հոդվածում, որից հետո փոփոխվել է նպարտ պատճառով, որպեսի 7-ին մեղադրանք չարաշադրվի այդ հոդվածով։ Վերավորակավորելու մասով, եթե կարելի է, տեսեք, սահմանադրական դատանի այդ հայտնի որոշումից հետո մեծ աղմուկ բարձրացավ, հատկապես շատ ակտիվ էին սորոսականները, Տիկին Սաֆարյանը, եղբայրը, Արման Բաբաջանյանը, սորոսական այսպես կոչված իրավապաշտպանները, դրան հաջորդեց դատախազության ուշագրավ պատասխանը եւ ասում է, որ գործ ունենք դատախազության պատասխանում, ասում է, որ գործ ունենք իրավական գործողությունների հետ անկախ հանրային այլև այլ արձագանքներից, առաջարկում են, որ ոչ թե դատախազը պետք է հրաժարվի մեղադրանքից, այլ վերավորակի։ Լավ, բերեք հետեւյալ
Ուրեմն առաջինը չեմ ցանկանում անդրադառնամ այս բոլոր դերասած ցուցակի ոչ իրավաբան կարծիքներին, ընդհանրապես մեր երկրի նաև խնդիրներից մեկը այն է, որ իրավաբանությունից ընդհանրապես տեղեկություն չունեցող մարդիկ իրենց իրավունք են վերապահում իրավաբանական հարցերի վերաբերյալ դիրքորոշումներ արտահայտել։ Այսինքն, եթե մարդը ֆիզիկ է, թողնա ֆիզիկայով զբաղվի, եթե կարողանում է եւ իր ունելիք գիտելիքները հերիքում են, եթե մարդը քաղաքագետ է, թողնա քաղաքագիտական վերլուծություններ անի։ Եվ ընդհանրապես ես կողմնակից եմ եղել եւ շարունակում եմ կողմնակից լինել, որ ոչ փաստաբան կամ կատեգորիա կարողանել իրավաբանները իրավունք չունենան ընդհանրապես իրավական խորհրդատվություն կամ իրավական դաշտում կարծիք կամ հստակ ասեմ, որ իմ կարծիքն է սա, բայց սա քաղաքագիտական է։ Այդ նույնն է, ոնց որ ես հիմա եթերում մենք հիմա թեման փոխենք եւ սկսեմ ես խորհուրդ տալ, ինչպես բուժել կորոնավիրուսը։ Այդ նույնն է, եթե մենք հիմա թեման փոխենք եւ ես սկսեմ քննարկել, ինչպես է պետք վարել սու 25, սու 30 կամ որևէ այլ ինքնաթիռ։ Այսինքն ես դրա մասնագետը չեմ։ Ավելին, իրավական հարցերի մեջ ամեն մի հարցով չի, որ ես ինձ իրավունք եմ վերապահում եթերից խոսել։ Կարող ես վստահորդի հետ նստեմ, անալիզ անեմ, վերլուծեմ եւ ինչ որ իրավական խորհրդատվություն տամ, բայց եթերից խոսելու համար պետք է մարդը ունենա համապատասխան գիտելիք, հմտություն կամ առնվազն ամեն անգամ արձանագրի, որ ասի, ես այս թեմայի ոչ գիտակ եմ, ես սիրողական իմ կարծիքն եմ ասում, որը մի դիտարկեք որպես մասնագիտական կարծիք։ Այս առաջին կտոր։ Երկրորդ կտոր, եթե Սեդեսա Ֆարյանին առանձին կանդրադառնա, որտեղ գոնե մասնակից է եւ ենթադրվում է եւ հույս ունեմ, որ նյութերին ծանոթացել է, չնայած իր մեկնաբանություններից ես անընդհատ տպավորություն եմ ստանում, որ ինքը չի ծանոթացել եւ ինքը շարունակում է համալսարաններում, ասենց երևույթ կա, որ ինչ որ առաջին երկրորդ կուրսում ինքը լավ են սովորում կամ սովորում են ինչ որ առարկաներ, իրո երրորդ, չորրորդ, հինգերորդ կուրսում փորձում են այդ առաջին կուրսի ինչ որ առարկան անընդհատ վերարտադրել։ Սեդեսա Ֆարյանը եղել է փաստահավաքմբի անդամ, ես համոզված չեմ փաստահավաք խմբի աշխատանքի որակի մասին, բայց իր մեկնաբանությունները հա հետ են գնում այդ փաստահավաք խմբին։ Իր մեկնաբանությունները հա հետ են գնում, ասում այն մի հատ ուրիշ դատական գործում 2009 թվականին ապօրինի դատեցին։ Խնդրեմ, ապօրինի դատեցին կա իրավական պաշտպանության գործիքական, կա եվրոպական դատարանի որոշում, խնդրեմ վերանայեք, այն այլ անձի ապօրինի դատելը չի դարձնում այս գործընթացները օրինական ինքնին։ Եթե 2009 թվականին ինչ-որ մեկին ապօրինի են դատել, բայց բավականին մեծ քանակությամբ չվերանայված դատավճիռներ կան, բայց բավականին մեծ քանակությամբ վճիռներ կան, որոնք վերանայել են, բայց վերանայումը մոտավորապես այսպեսին է եղել. անձին դատապարտել են նրա համար, որ ոստիկան է ծեծել, անձը ասում է, ես չեմ ծեծել, ես տեսա ուրիշները ծեծում են, մտեցա որպեսի աջակցեմ, բայց այդ պահին ինձ բռնեցին, մտածեցին, ես էլ եմ ծեծել, ու ոնց որ մի ոստիկանի ցուցմունքով դատել են, հիմա արդարացնում են, բայց այս մարդը ասում է, որ ոստիկանին ծեծում էին։ Այսինքն, այդ գործընթացի խաղաղության եւ ոչ խաղաղության մասին ինչ-որ ասենք ձևակերպումներ կա։ Կա մարդ, ու ամենակարևորը, մարդիկ կան, ովքեր ներգրաված են գործընթացի մեջ։ Այսինքն, նույն Նիկոլ Փաշինյանը մասնակից է գործընթացի, նույն Նիկոլ Փաշինյանը դատապարտվել է իր արարքների համար, ճիշտ է, համաներմամբ 7 տարվա փոխարեն 1.5 տարի, 2 տարի է նստել, բայց միևնույն է, ինքը մասնակից է եւ ուղղակի շահագրգռված է արդյունքով, ինքը ցանկություն ունի պատմությունը վերաձևակերպել այս հատվածի, եւ սա պետք է հաշվի առնվի, եւ նրա կարծիքը, այսպես ասած, հալած յուղի տեղ չի կարող անցնել, մանավանդ որ ինքն էլ իրավաբան չի։ Հիմա հետ գանք վերաբերակելու մասով, երբ որ նոր մեղադրանք առաջադրվի։ Երբ որ ու բարձրաձայնվել է հիմնականում, եթե ես չեմ սխալվում, 309 հոդվածը։ Երբ որ քննարկում էր գնում պարոն Գևորգյանի մասով ոնց որ թե, եթե կարող ես սխալվեմ, բայց գործերից մեկով, նիստերից մեկի ժամանակ կարող եք հին ձայնագրությունները նայել, եւ բարձրացվեց հարց, ինչի՞ է 301 առաջադրել, ոչ թե 309-ը։ Ուղիղ նիստի ժամանակ հարցը բարձրացվել է։ Եվ մեղադրող դատախազ Գևորգ Բաղդասյանը, եթե չեմ սխալվում, հենց Գևորգ Բաղդասյանը։ Այո, չկա հիմքեր 309-ի։ Չկա հիմքեր, այսինքն մարդը այն ժամանակ ունեցել է ամբողջական տեղեկատվություն, ասես թե չկա, եւ ավելին, համամիտ եմ, որ չկար։ Ոչ թե հիմա ձևական ինչ-որ բան են կանում, մարդն է արտահայտել կարծիք, որ չկար։ Ես հուսով եմ չի գալու ասի, վայ, հասունացա, հիմա հասկանում եմ, որ կա։ Որովհետեւ դատախազությունը պարտավոր է իրականացնել, նո ներողություն, քննիչները իրականացնել դատախազությունը հետևել ամբողջական քննություն։ Ինչ է դա նշանակում, որ եթե անձի արարքում կա 48 հոդվածների խախտումներ, դատախազությունը կամ քննչականը հետո դատախազությունը եւ հաստատելով մեղադրականը չի կարող դրա մեջից ընտրել 3-ը, ասել է 3-ն եմ առաջադրում, եմ մնացածը ոչինչ չթող մնա, ոչ
Եթե կա երկու հոդվածով նախատեսված արարք, նախատեսվում է երկուս։ Եթե կա 8, նախատեսվում է 8։ Այն փաստը, որ միայն 301 հոդվածով է առաջադրվել մեղադրանքները, ենթադրում է, որ դատախազությունը այլ հոդվածների խախտումներ չի տեսել, այսինքն ենթադրվում է, որ դատախազությունը ընդհանրապես անցագործություն չի տեսել, որովհետև 309-ը 308-ը կարող է ավելի որոշակի էին։ Ու տեսան չէ, որ ավելի որոշակի մեջ չեն կարում տեղավորենք։ Կարող է ավելի հստակ են, բայց առնվազն չեն տեսել։ Հիմա այս է առաջին կտորը, երկրորդը դատավարական վերաբորակման հնարավորություն չկա։ Ուզում եմ բոլորին պարզ լինի, դատավարությունը դա բան կար, զովացուցիչ ըմպելիքներից մեկի ժամանակ դու գողացք կար, որ բացում էր կրկին փորձիր է տակը գրած կամ ինչ-որ բան էի շահում։ Կրկին փորձիր չի, անձը ունի երկրորդ անգամ նույն արարքի համար չդատապարտվելու իրավունք։ Սա ոչ թե նրա համար է, որ մի անգամ սխալվեցին, всё, բրծավ գնաց, նրա համար է, որպեսզի քաղաքական հետամտումներ տեղի չունենան։ Չգան մի անգամ փորձեն չստացվեց, ասեն լավ, արի մի հատ ուրիշ հոդվածով փորձենք։ Դե ակնհայտորեն այդ պահվածքը դրա ապացույցն է, որ նպատակը ոչ թե իրականության իսկապես բացահայտումն է, այլ որ Քոչարյանը օր ավել մնա բանտում եւ հետապնդման տակ։ Հետգանք հիմա երրորդ կտորին ուղղում։ Եվս ապացուցվեց այս պահվածքով։ Հետգանք իմ արգումենտացիայի երրորդ կտորին։ Ուրեմն ռուսերեն լեզվով կա, ասեմ ռուսերեն ու կթարգմանեմ հայերեն, ասում է բան կա, տենց կիսա մորային, կիսա ցավալի մտ արտահայտություն կա, բլբը չլայվեք, ստացիա նայդյոցը, մարդը լիներ, հոդվածը կգտնենք։ Եթե ես մոտեցումով են գնում, քրեական հոդվածներ գրքում բավականին շատ հոդվածներ կա, կարող ենք հերթով քննարկելով գնալ, բայց կրկնում եմ, քրեական դատավարությունը այդպեսին չի, այսինքն չեն գալիս դատարան, ասում լավ, բերեք հենց մի հատ փորձենք գողություն, չէ՞ այ գողություն չստացվեց, լավ, բերեք փորձենք կողոպուտ, վայ կողոպուտ էլ չստացվեց, բերեք փորձենք մի հատ, չեմ, բանկային գործունեության ապօրինի առաջ լիցենզիայի գործունեություն, վայ չստացվեց, հարկերից կուսապել չստացվեց, դբան չի, պետք է լինի քննություն, քննության ժամանակ պետք է ձեռք բերվեն ապացույցներ, ապացույցները պետք է տեղավորվեն կոնկրետ հոդվածի դիսպոզիցիայի մեջ, այդ ժամանակ պետք է առաջադրվի մեղադրանք, քննությունը ավարտվի, մեղադրական եզրակացությունը պատրաստ լինի գնա դատարան։ Ես եթերներից մեկում այն օրը ասացի, որ լինում է դեպքեր, ապացույցները հավաքեցինք, մեղադրանքը ձևակերպեցինք, գնացինք դատարան, եկանք դատաքննություն, դատաքննության ժամանակ հետազոտեցինք ապացույցները, վկաների նորից կանչեցինք դատարան, ու վկաները ասում են, չէ, ժամանակ սխալ ենք ասել ցուցմունքներում, իրականում այնպես չեղել, այսպես ա եղել։ Ինչ ենք անում այդ ժամանակ, օրինակ ալամեն ասես տիպիկ օրինակը լավ երևում է բանի դեպքում, գողության կողոպուտի դեպքում, մի դեպքում բացեի բաց ենք հապշտակում, մի դեպքում թաքուն, հիմա մտածել ենք բացեի բաց ամարթը վերցրել, եկել են վզից փոկելած եւ փախել, քննեցինք, մեղադրանք առաջադրեցինք, եկանք դատարան, պարզվեց, որ չէ, թաքուն է գողացել, այսինքն բանով չի գողացել, չի փոկել, հա, փողոցում է դա արել բան, բայց փորձել է ինչ-որ աշխարհությամբ, ինչ-որ ձեռքերով գողացել է այն տարբերակով, որ անձը չնկատի դրա մասին։ Ու ապացույցներով դա վերջում այդպես հաստատվեց։ Հիմա դատարանը ունի երկու տարբերակ, այ եթե մենք գնանք երկրներ կան, որտեղ ասում են, չէ, դուք առաջադրել եք կողոպուտ, կողոպուտ չհաստատվեց, անձը ազատ է։ Երկրներ կան ներառել Հայաստան, ասում են, չէ, կողոպուտը չհաստատվեց, բայց ապացույցներով հստակ հաստատվեց գողությունը։ Այդ ժամանակ դատարանը վերաբերակում է, բայց չկա տարբերակ, որ հոդվածը առաջադրեցինք մեղադրանք, հետո այս հոդվածը պարզվեց որոշակի չէր, լավը չէր, հակասահմանադրականներ, վատներ, մի բան, որը մենք իրենց ասում ենք այսքան ժամանակ, դե լավ, բերեք հիմա գնանք ուրիշ հոդվածով փորձենք, ավելին, սա հստակ ցույց է տալիս, որ գործընթացը եղել է ապօրինի։ Դատախազը պարտավոր էր դիմել սահմանադրական դատարան, դատավորը պարտավոր էր դիմել սահմանադրական դատարանը, ինչը արել է։ Ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, Աննա Դանիբեկյանը չի դիմել, բայց Աննա Դանիբեկյանը ստացել է գործ Դավիթ Գրիգորյանից, ով գործը ստանալուց ասել է, ես չեմ կարողանում այս գործը ախր քննեմ, չեմ հասկանում ինչ է գրած։ Իրավական համակարգում փաստացի դադարելը ես չեմ տեսնում, փաստացի դադարելը վերացնել իրար չեմ բռնում, ու պարոն Գրիգորյանը այս այդ թիմքով դիմել է համանդրական դատարան, վերակնիչ դատարանը տխրահարճակ Արմեն Դանելյանի որոշումը, այն պատեհ պահի կասեմ, պատեհ պահի կասեմ, գնացել է որոշում է կայացրել, որով բեկանել է այս որոշումը, բայց երևի մի քիչ վրիպեց որոշների ուշադրությունից, վճռաբեք դատարանը ասել է, ոչ, Արմեն Դանելյան, դու չես կարող քննարկման առարկա դարձնել սահմանադրական դատարան դիմելու դատավորի ցանկությունը, դա դատավորի ցանկությունն է, եւ այդ հարցը, եթե դատավորի մոտ այդ խնդիրը առաջացել է, կարող է լուծվել միայն սահմանադրական դատարանում եւ երբեք ոչ վերակնիչ դատարանում։ Այսինքն մենք ունեցանք մի հատ վիճակ, որ դատարանը ինքն է դիմել, դատախազը չի դիմել,
Դատախազի այս չդիմելը ինքնին նույնպես ցույց է տալիս, որ սա ապօրինի հետապնդում է։ Ես չեմ քննարկում դեռևս բազմաթիվ անգամներ չարչարկված, բայց ամեն անգամ էլ հիշացնելու եմ ԱԱԶՊՏ-ի Սասուն Խաչատրյանի և վարչապետի զրույցը, վարչապետի ինքնախոստովանությունը, որ ուրեմն ասում ինձ դիմեցին, ես որոշեցի ես էլ դիմեցի, այո։ Միջնորդել իր միջնորդությունները, եւ չենք մոռանա դատարաններ շրջափակելը, որը ակնհայտորեն ուղղված էր ճամանադրության 223 հոդվածի 213-րդ հոդվածի փոփոխությունները, որը տեղի ունեցավ ապօրինի եղանակով։ Այսինքն այս բոլորը ցույց է տալիս գործընթացի, այս անդամենը մի կտորն էր, մի փոքր կտորն էր, չեմ ասում միտինգների ժամանակ ելույթները, չեմ ասում ինչ-որ տարբեր ժամանակներով պարոն Քոչարյանի ամեղության կանխաբարկածի խախտումը, չեմ ասում այդ փաստի դատական կարգով հաստատվելը, ու սա ընդգրկնում եմ, սա փոքր կտորն է, այս բոլորը ցույց է տալիս, որ այս գործընթացը ակնհայտ ապօրինի է, ձևակերպված մի մարդու կողմից, ով ունի շահագրգռվածություն վերանայելու Հայաստանի Հանրապետության ժամանակակից պատմությունը։ Դատախազության արձագանքը վերջին տպավորություն էր, որ սկսել է ապահովագրել իրեն, բավականին կոշտ էր արձագանքել այդ տարատեսակ մեկնաբանություններին և փորձել էր կարծես թե ես չեմ ուզում քննարկեմ դատախազության պատասխանը տարբեր կողմերին և դատախազության հետ պատրաստ եմ դեպատների, երբեմն որ հերոստատեսություն են հրավիրում, ասում են դիմացի կողմը լինելու է, ասում եմ դատախազը որ դատախազն է գալու, ասում են չէ, ասենք Սեդա Սաֆարյան, ասում եմ Ժողովուրդ ջան, դիմացի կողմ չի Սեդա Սաֆարյան։ Դե հիմա Սեդա Սաֆարյանին էր նաև պատասխանել, նաև եղբորն էր պատախազը դատախազություն, ի՞նչ է կատարվում այդ խոհանոցում։ Դատախազությունը պարբերաբար փորձ է անում ցույց տալու, որ ինքը անկախ գործող մարմին է։ Խնդրեմ, անկախ գործող մարմինը հայտարարություններով չի որոշվում։ Անկախ գործող մարմինը որոշվում է ընդհանրապես դատարանները եւ դատախազությունը քնչական մարմիններ, այնպիսի մարմիններ են, ում անկախ լինելը, անկախ չլինելը, արդյունավետ լինելը, արդյունավետ չլինելը, արդար, ոչ արդար լինելը որոշվում է ոչ թե մամուլի հաղորդագրություններով, ոչ թե տեսահոլովակներով, ոչ թե ձայնագրություններով, այլ ընդունված որոշումներով։ Ուրիշ որևէ կերպ գնահատել տվյալ մարմինների, դատարան, դատախազություն, քնչական մարմինների գործողությունները չի կարելի, բացի որոշումները, գործընթացներ, որոշումներ, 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 որոշումներով են խոսում։ Այն մեծ հոլանդացի գործընկեր փորձագետ վերականգնիչ դատարանի դատավորի հետ խոսեցինք, ասաց դատավորը խոսում է որոշումներով։ Ճիշտ է, նիստի գործընթացը որոշումը շատ կարևոր է, հայտարարությունը կարևոր է, բայց որոշումն է ինչը ցույց է տալիս։ Ունենք արդյոք դատարան, ով օրինակ է որոշում կայացնելու, թե չունենք, ունենք արդյոք դատախազություն, թե չէ։ Հիմա կարող է պատասխանել ինչ ցանկանում է։ Բայց մենք պետք է հասկանանք, որ մենք սոցիալական մեդիայից պետք է այս երկիրը դուրս գա, մտնի ռեալ կյանք։ Եվ մեր խնդիրը այն չի, ով ավելի լավ մամլո հաղորդագրություն կգրի, եւ դա կտարածվի կլինի սոցիալական մեդիայում, պաշտոնական էլեկտրոնային կայքում, թե էլեկտրոնային փոստի միջոցով, թե թերթերը կտպեն, թե ձեր եթերում կընթերցենք։ Կարևոր է, որ ընդունվեն որոշումներ, որոնք ռեալ աշխարհում իրականանան։ Մենք տեսնում ենք վերջին ժամանակներում սարսափելի մեծ քանակությամբ դատական որոշումների չկատարելու ինչ-որ process։ Այո։ Ահա մենք տեսնում ենք Օնի Գասպարյանի որոշումը ընդունվեց, ուրեմն պատասխանողը դիմել է դատարան, որպեսզի հայցի ապահովման վերացնեն, բայց ասում կապ չունի դե, այսինքն այն դիտարկի չի, ես մեկը որ համարում եմ ինչ-որ իրավունքի ուժով օրենքի տարով ինչ-որ ձևակերպումներ։ Մենք տեսնում ենք, որ կա սահմանադրական դատարանի որոշում մոտավորապես 1 տարի առաջ, որով արձանագրվեց, որ պարոն Քոչարյանի անձեռնամխելության խնդիրը լուծված չի, որովհետև անհատական դիմումով անդրադարձել էր այն հարցին, որ որպեսի մենք քննարկման առարկա դարձնենք, արդյոք ինքը ունի անձեռնամխելություն կոնկրետ մեղադրանքով, պետք է լինի կառուցակարգ, կառուցակարգը չկա, կառուցակարգի արկայությունը սահմանադրության պարտադիր պահանջ է, այս սահմանադրությունը ասում է, որ իրավունք ես տալիս ինչ-որ մեկին, այդ իրավունքը պետք է իրացնելու ընդհանուր կառուցակարգ լինի, որ իմանան ով է դիմում, որտեղ են դիմում, ոնց են պաշտպանվում, որ մարմինն է կարգավորվում, փորձեցին ինչ-որ ընթերցել սահմանադրական դատարանի որոշման ինչ-որ պարագրաֆներ, մեջերից ինչ-որ կտորներ հանեցին, մոռացան, որ վերջում գտել է օրենդրական բացի արկայություն եւ անցան։ Հիմա մենք հուսով ենք, որ չենք տեսնի եւս մեկ նմանատիպ խոսափում, եւ ես բանեմ, ես երևի ամենալավատես իրավաբաններից մեկն եմ Հայաստանում, ամենայն վատ վիճակում եմ, միշտ ասում եմ լավ ակնկալիք ունեմ, մա չի լինում, ուրեմն ասում ենք առաջ, դրանից չենք սրտնեղում, այն ամենասկզբում ասիք ոնց որ հուսաթափվել, հուսախաբել, նման խնդիր իմ մոտ երբեք չկա, ես ակնկալում եմ ճիշտ որոշումներ,
Բայց նաև տեսականորեն չեք բացառում, որ տիկինը կարող է չկատարել սամանդրական դատանի որոշումը։ Ես ոչ կարող եմ բացառել, որ Հայաստանի ես որպես իրավաբան ամեղության կանխավարկածի կողմնակից եմ, բայց չեմ կարող բացառել, որ ինչ-որ մի անձ կարող է կատարել հանցագործություն։ Ես միշտ ակնկալում եմ, որ անձը չի կատարելու, բայց դա չի նշանակում, որ որևէ անձ բացառեմ, որ որևէ մեկը կարող է կատարել հանցագործություն։ Էլի ռուսական մի հատ այնպես ասացված կա, որ սոված մնալուց եւ բանտ ընկնելուց պետք չի երբեք ասել, ինձ հետ երբեք չի լինի։ Հա, սումը դա ծիրում է։ Ինձ զարգացած, այսինքն գաղափարը հետեւյալի մեջ է։ Ես չեմ կարող բացառել, որ հապորինի գործողություն կլինի, բայց ես ակնկալում եմ, որ դատարանի պաշտոն զբաղեցնող անձ, այսօր պարոն Գևորգյանը շատ լավ ասաց, էլի ասաց, ինքը քաղաքացի ունի իրավունքներ, պարտականություններ, աննդանի Բեկյանն էլի քաղաքացի Հայաստանի ունի իրավունքներ, պարտականություններ, բայց մի կարևոր տարբերություն կա, աննդանի Բեկյանը բացի քաղաքացի լինելուց նաև սահմանադրական մարմին է, դատարան է, ում գործառույթի մեջ մտնում է իրավունքներ, պարտականությունները այլ անձանց իրավունքները պաշտպանելը, ապահովել այդ իրավունքների կատարումը, նաև պարտականությունների կատարումը։ Ես դեռևս ակնկալիք ունեմ, որ Տիկին Դանիբեկյանը մինչև ամսի 2-ին նիստը կկայացնի որոշում։ Այսինքն այդ նիստը պարտադիր նախապայման չի։ Մենք չպետք է փետիշացնենք ինչ որ գործընթացներ, մենք չպետք է փետիշացնենք դատական նիստում ամեն ինչ խոսալու մոլուցք, այսինքն ապացույցները միանշանակ պետք է հետազոտվեն դատական նիստում, դրմբաց եւ պետք է բոլորը տեսնեն, բայց միջնորդությունների մի շարք հարցեր կան, իրավական մի շարք հարցեր կան, դատարանի որոշումների մի խումբ կա, որը դատարանը կարող է կայացնել առանց միջնորդություն քննարկելու։ Դատախազությունը, եթե միջև հիմա գրավոր չի ներկայացրել այն կարճ երկտողը, որ ես ասացի, ուրեմն ենթադրվում է, որ կամ ուրիշ բան են պատրաստվում գրեն, կամ չեն պլանավորում գրեն։ Դրա համար պետք չի սպասել տեսնել դատախազությունը կհրաժարվի թե չէ։ Դատարանը ինքը պարտավոր է որոշում ընդունել եւ այդ մասով քրեական հետապնդում է դադարեցնել։ Եվ ես ակնկալում եմ, որ Տիկին Դանիբեկյանը կունենա բավարար դատավորական, մասնագիտական հմտություններ եւ ամենակարևորը արիություն եւ կկայացնի համապատասխան որոշումը։ Այստեղ մենք կտեսնենք, կա անկախ արդար դատարան տվյալ գործում թե չկա, որովհետեւ կրկնում եմ, քրեական գործը չի կարող շարունակվել, եթե չկա համապատասխան քրեական օրենսգրքի հոդված։ Իսկ նա չկա։ Շնորհակալ եմ հյուրի համար, պարոն Օրբելյան։ Հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում էին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի փաստաբանական թիմից փաստաբան Արամ Օրբելյանն է տամուրի եկան դիպենք վաղը։